Հետևորդներ, բարի լույս, բարի ողջույններ բոլորիդ, ինչպես եք, մեր տրամադրությունը բարձր է, հյուր ունենք, հյուր է գալի մեզ, առավոտ շուտ պատրաստվում ենք դիմավորել հյուր, տանիքի կողմից շատ սիրված հյուրին, ասեմ, որ Հայաստանից չի, իմ պատրաստած ճաշատեսակների աղացած ձավարով ջրալի ճաշ, այնտեղ էլի տեսականիներ, մի խոսքով տեսնենք, կանաչիները լվացել եմ, սիրուն, տեղը տեղին, հողամասի կանաչի, պամիդոր, ուզում եմ մի քիչ բամիա խաշել, ցիտրոն եմ գցել, սարի, թթու շլողոր, մի փոքր էլ պետրուշկա ու համը։ Հետևորդներ ջան, բիսկվիտ եմ թխում, սովորական հասարակ բիսկվիտ, 2 ձու, 1 բաժակ պեսոկ, սահար եմ, մի փոքր վանիլ լցնեմ, այստեղ մի քիչ, մի բաժակի չափ մածուն է, 1 գթալ թեթև գթալ սոդա լցնեմ, սոդան արանքից հանենք, սահար եմ հարիչով, բիսկվիտը պատրաստ է հասարակ, առանց կրեմի, առանց պոպոգի, առանց որևիցե բանի, ոչ էլ մրգային։ Հարեցի, ձուն, շաքարավազի հետ հարեցի։ Ջեռոցն էլ տաքանում է, մինչև սա լցնեմ, հետևորդներ ջան։ Ոչ մի բան չլցրեցի մեջը, կարող էի մրգային սարքել, կարող էի ընկույզով անել, բայց ուզել են հասարակ բիսկվիտ։ Եվ տարը արդեն դնեմ ջեռոց, թխվի։ Ջրի մեջ աղլեցնեմ։ Մի թեթև քաշում եմ ու հանեմ, որտև ինքը դալար մատղաշ բամիա է։ Եռած մի թեթև եռա, հանենք, որ շատ չլղկվի։ Հետևորդներ, իսկականն է։ Բա խորովածը ինչքան համով էր, այն անգամ հողամասում խորովեցի, ճաշի մեջ, ժարի տաց, բոլոր ձևերով շատ համեղ է, իհարկե բամիա սիրողների համար, թող սառի, բիսկվիտը թխվեց, կարմիր, սիրուն, լավ, հավեսին եղավ, են որ չի վառվել, հետևորդներ հիմա էլ մանդակ եմ եփում, տեսեք գույնը ինչ կանաչ մնացել է, պահպանվել է, սառցախցիկից եմ նոր հանել, ջուրը եռում է, այդ սառած վիճակով գցում եմ ջրի մեջ, չեմ թողում, որ ինքը հալվի, հետ գա, դա էլ է գաղտնիք, որ այսպես կանաչ լինի, ոնց որ նոր քաղես, բերես, տապակես։ Ողջույն ջան, այսօր մենք հյուր ունենք, մեր ընտանիքի կողմից շատ սիրված հյուր, ով է եկել է Ամերիկայից, եկել է, իմ գործն էլ թեթևացնում է, իրա հետ բերել է, էլ լոլիկ, էլ սմբուկ, բիբար ու ուզում է այսօր ճաշը ինքը պատրաստի, իհարկե տակը արդեն ոչխարի մատղաշ լավ միսը դրել է, սենց տնական համեղ ճաշ է պատրաստում, աղցան, էլ սոխով, էլ բիբար, պամիդոր, վարուն, խառը կանաչիներով, այսօր լավ է, իմ գործը հեշտացրեց, Նարինեն, ապրես Նարինե ջան, շուշուտարի էլի, ինչեր ենք պատրաստել, սա իհարկե հիմիկվա, ըտե պիտի լինի, հեսա եկա, էսի անջատի, կարմրախայթա, շոտնաբռնե, սարքել, դե բոխի, իմ հավաքած, սարքած, մարինատներ, այսպես,
Համով հավեսին սեղան։ Հետևորդներ ջան, մի հատ նայեք, մենք մեր հացը կերանք, էլ մանդակ ձուկ, բայց դե ճաշն էլ պիտի ուտենք։ Ոչխարի գառան մսով, հա, գառանա թե ոչխար։ Գառան մսով, խաշլամա, եռած ու հիմա կարտոֆիլն ա լցնում։ Ընտիր բաղադրատոմս, կծու պղպեղել կա, դե մի քիչ պետք է կծվություն լինի, որ ախորժակով տեղին ուտես։ Լից գնանք կոֆե խմենք, ես էլ այստեղ նորից կոֆեն լցրել եմ, գնանք կոֆե խմենք։ Այ, իշլովո, ամեն օր արի էլի նայն է, ամեն օր արի պատկացրու, սոս մեծ կացայով ճաշեր պատրաստի, մի քանի օր կուտենք։ Բոլորին հրավիրում ենք գան համ տեսեն, հետևորդներ եկեք, կարակ հենց հիմա գաք, էսա դուրը կծեցեմ։ Խառնի ձեռը տա իրեմ։ Ոյ, էլան մսերը տակն ա լցրել։ Ես հայկական բաղադրատոմս ա, բայց վաղուց չէի ճաշակել նման ճաշ։ Տեղը տեղին։ Ինչ կանանչի պիտի գցես նայեն։ Խառ։ Պետրուշկա, մարզա, հա, ռեհան, հա։ Բացի ռեհանից։ Ռեհան չէ, մարզա, պետրուշկա, խառը։ Բացի ռեհանից բոլոր կանաչիները վերջում կլցվեն այս կացայի մեջ։ Գնանք մեր կոֆեն սառեց, ձմերուկ եմ կտրե։ Սենց սիրուն գնացինք։ Եվ վերջում էլ հաչի համեմ, ռեհան, այ, վայ չուտողին։ Գառան մսով ճաշ։ Այո, գառան մսով համեղ ճաշ, նենց համով ա, աղա տեղը, կծվությունը տեղը, համը տեղը, ամեն ինչը տեղը, ընտիր ճաշ։ Վերջ։ Որ շատ համով ա էպ է։ Հա, Աշոտը շատ հավանեց, իրոք մի հատ անմահական համ ա եղել, հետևորդներ ջան, որ Աշոտը նոր ենք հաց կերել ու ուզեց համ տեսի ես համեղ ճաշը, ինքը թեթև կծվություն ունի, կծույա, ահա։ Բերմատե բիբար դնեմ Աշոտ։ Չէ, ուտեմ տատիս դուս կամ։ Վսյո, ընտիր։ Այսա ջրալի ճաշ, դե նա սովորեցի էլի բաղադրատոմսը։ Չէ, իդի արդեն ես լրվեմ, չեմ կարայի։ Չես լրվի, ենքան համով ա, չես լրվի։ Ձերքերդ միշտ դալար լինի, առողջ լինես, ուժու երանդ, ինչ ասեմ, առողջություն, իսկականից ապրես շատ գոհ ենք, Նարինե ջան։ Հետևորդներ ջան, մենք շատ լավ օր անցկացրեցինք, ուրախացանք, որ Նարինեն եկավ մեզ հյուր և մի շատ հետաքրքիր բան առաջարկեց, որ ես ընկերակցեմ, գնանք ջերմուկ միասին, ես էլ չմերժեցի, որոշեցի գնալ ջերմուկ, շոքա, ինչու չէ նաև մի քիչ է շոքից փախչել, գնալ ջերմուկ, ման գալ, մի էլի լավ ժամանակ անցկացնեմ Նարինեի հետ ու վերադառնամ տուն։ Շնորհակալ եմ Նարինե ջան, ամեն ինչի համար։ Նորից համեցի։ Մյուս տարի է ժամանակ կգաս, նորից հենց համով ճաշ կեփես։ Հետևորդներ ջան, մի հատ հենց համով ճաշ ա եփե, որ սենց Աշոտը հենց առաջի գթալից ասում մամա այս հենց համով ճաշ եփի, կծու։ Իհարկե կծու էր, Աշոտի սրտով էր։ Մենք էլ շատ հավանեցինք ճաշը
Ինչ ասեմ, միշտ առողջություն քեզ, Նարինե ջան։ Հիմա գիտեմ շատերդ կասեք, բա ինչի Նարինեն չի նկարվում, ինչի ցույց չես տալի, դա մարդու կամքն է։ Ով ուզում է նկարվում է, վլոգներում երևում է, ով չի ուզում, ես իր կամքը հարգում եմ, հետևորդներ ջան։ Հիմա մենք էլ սպասում ենք տաքսիին, տաքսին գա, որ բարձրանանք ջերմուկ։ Բայլեն գեղեցիկ ջերմուկը, ինչու՞ չէ, նաև դուք էլ կտեսնեք, ինչքան գեղեցիկ է, անցած տարի այս ժամանակ էր, չէ՞ Նայնե, որ եկար, հավանեցիր ջերմուկը ու ասեց ես մյուս տարի ամռանը գալու եմ Հանգստանը։ Ու շատ գոհա ջերմուկից, այդ որ հյուրանոցում էր Արմենիա, Մոսելե, հա, հյուրանոցից շատ գոհա, սպասարկումից, անձնակազմից, ես էլ իմ ես բարիքներից, խոտաբույսերն է, ավելուկն է, սա ինչ է, մասուրի օղի, ես էլ այս բարիքներից ուղարկում եմ Ամերիկա, թող Նարինեն տանի, ես խոտաբույսերով թեև այելի, շատ առողջարար է։ Այսպես Նարինե ջան, ինչ էլ կտանես, ուրախ օգտագործես, միշտ առողջ լինես, մենք գոհ ենք ձեզանից։ Շատ շնորհակալ եմ, Նազելի ջան, շատ։ Ես էլ եմ շնորհակալ։ Ահա։ Կարի։ Ինչ լավն է, չէ՞ էլը։ Օй, այծերը։ Ոչ անեմ ավտոն կգան քերեն։ Խփելով գնացին։ Ձիեր էլը։ Ոայ սրանք շատ վտանգավոր են։ Օյ։ Ահա, ձեն գիտես ինչքան վտանգավոր է ճամփին։ Բա։ Այո, մտանք հասանք հրաշք ջերմուկ քաղաքը։ Լավ, մի քիչ լույսով եկանք։ Հա, իրար ա գալի։ Հա, գիշերով եկել եմ, քայլել եմ, իրար ա գալի։ Ձմեռով էլ եմ եկել, շոտ սիրուն, սառցային քաղաք, բայց այնես ցուրտ էր, 2 օրեր գնացի, բայց սառածությունս չէր անցնում։ Այստեղ էլ են ճանապարհները սարքում։ Իդեալական քաղաք է, Արմեն Կողտարի ջերմուկը։ Հիմա էլ է իդեալական, ավելի իդեալական Արմեն։ Զատու գիտեք էլ ես իլեչ կոմիսիան է, նախին, ես հարատան նախին մանկական է։ Ներով լնեք է շենքն է, մնացե առանց դերես կուտուրայի շենք։ Հենց էլ քանդվեց ու քանդվեց այդ շենքը։ Հետ էլ կսարքեն։ Դե բնական է կգա մի օր կսարքեն, բա ինչ կանեմ։ Ես մի փողոցն եմ, մինչև ներքև, մինչև վերև։ Սենց էլի գնում են իմ անոր, դեսանա, ասեմ սանատորիա, հյուրանոց եմ բաց է։ Ես իմ նախքին գերորդն է, հիմա դարել է Օլիմպիա։ Օլիմպիան, հա։ Եթե գիտեք, ավելի լավ չգիտեք, իմացեք։ Դե բնականաբար ես մարշրուտը տանում է գալերիա։ Չէ, լավ է։ Այս թազա հյուրանոցով։ Չէ, լավ է, լավ։ Ստես մտնում ենք արդեն ձեր ասած տեղը։ Հա։ Անդե գիտեք չէ, Պրիստավի գյոլի մասին։ Որ ասում են եղնիկը վիրավոր եկել է մտել է ջուրը։ Խմել է, բուժվել է, հա։ Եթե այդ հանքային չէ ջուրը։ Գյոլի մասին է խոսքը, Պրիստավի գյոլը։ Հետո էլ
պրիստավ դե միլիցիայի չէ, միլիցիա չէ կոչում, հետո սկսել են յանամ պրիստավները դե լողանալ, ու տենց կանոնը ձեռքա բերել պրիստավի գյուր։ Մեր հրաշք քաղաքը։ Հասանք։ Ահա հետևորդներ, մենք հասանք Ջերմուկ քաղաք։ Հով, զով, բոլորը երկարաթև հագած, իսկականից հով։ Դու այստեղ ես, հա? Հա, մոսել է։ Это Гранд-Призов. Հա։ Հա։ Մոսել է, Արմենիա։ Վեսի սիրուն, շատ սիրուն, մաքուր, հարմարավետ։ Ահա, դուրս եկան, գնանք ման գանք, ինչ հով ես ո, ներսը տոթ էր, չէ, ստեղ շատ հով ես ա, սարը ոտ, հետևորդներ գնում ենք գալերիա ջուր խմելու, իհարկե շատ ենք եկել, բազմիցս եկել ենք, բայց իչքան էլ գալիս ես մեկա նորից հաճելի աման գալ, շրջել, ջուրը խմել, Շառնազնավուրի ծառերի միջով բարձրանում եմ մի շատ հետաքրքիր բան եմ ուզում ցուցադրել ձեզ, Շառնազնավուրի արձանը Ջերմուկում։ Եվ հետևորդներ ասեմ, որ ես շատ լավ ընտրություն արեցի, այո, շատ լավ ընտրություն արեցի, մի քանի ժամ կտրվեցի առօրյա իմ հոգսերից, վայելեմ, ես մաքուր օդը շնչեմ, մի քիչ շատ ժամանակ անցկացնեմ Նարինեի հետ, տան գործերը հա կան ու կան, միշտ կա տան գործերը, մի քիչ էլ ես ինձ նայեմ, ես ինձ խնայեմ, եթե ես իմ մասին չմտածեմ, էլով իմ մասին մտածի, իհարկե իմ մասին մտածես նաև Նարինեն, ինձ առաջարկեց, որ մի քանի ժամով ես էլ գամ իր հետ Ջերմուկ, ման գամ, կտրվեմ հոգսերից ու դու ինչ կասես, դու էլ դեմ չես։ Ինչքան մարդաշատ է և ինչքան գեղեցիկ է։ Դե հետևորդներ բոլորդ էլ գիտեք, որ Ջերմուկի այս հանքային ջուրը մի քանի աստիճանների է։ Ես այսօր որոշեցի խմեմ 50 աստիճանի ջուրը հանքային։ Ջուրը ունի բուժիչ նշանակություն, ովքեր հանգստանում են այստեղ, նրանք խորհուրդ է տրվել, որ կամ խմեն, ծավերցնեմ ինձ հետ։ Առաջի կումից տհաճ է, մի տեսակ ուրիշ համ ունի, սովորական ջրից տարբերվում է, բայց դե ինքը առողջարար է, հանքային ջուր է, բուժիչ ջուր է։
հետաքրքիր է շատ։ Սա էլ լողացող սրճարանը։ Ահա, հետևորդներ, լողացող սրճարանը։ Ահա, նավակ սրճարան կարելի ասել, շատ հետաքրքիր, ռոմանտիկ, սիրուն։ Ահա, այսպիսի հրաշքներ կան ջերմուկում։ Հետևորդներ ջան, ես այսպես ման եմ գալիս ու հանդիպում եմ կանանց եւ նրանց տպավորություններն եմ հարցնում, ջերմուկ քաղաքի եմ իմանալ նրանց տպավորությունների մասին։ Հավանել են թե կխնդրեմ մի քանի բառով ասեք, հավանել եք մեր հրաշք ջերմուկ քաղաքը։ Բարև ձեզ, ես հայ լինելով իմ հայրենիքը անչափ սիրելով ժամանակի առումով չեմ եղել ջերմուկում, բայց այս ծննդյան տարեդարձի շարթիվ ընտանիքս ինձ անակնկալ մատուցեց եւ ես մի շաբաթվա հանգիստ անցկացրեցի ջերմուկում։ Տպավորությունները կարելի ասել անկրկնելի են, ստեղ մի գողտրիկ անկյուն է, որտեղ կարող ես գտնել ամեն ինչ, այն ծառերի շքեղություն, կատարվում են բոլոր ծդուրաները, օդը մաքուր, ջուրը հստակ։ Իդեպ կարող եմ ասել, որ աղբյուրներ հատուկ տրված ակարասներ, որտեղից այդ աղբյուրներից բխում են տարբեր աստիճանի, ջերմաստիճանի հանքային ջրեր, 30-ից սկսած մինչև 50 աստիճան։ Ու ամեն մեկը տրված է մի նախքան նախաճաշից առաջ խմում ենք, նախքան նախաճաշ կամ ճաշ անցնելը։ Օգնում է մաքրվելու բոլոր արհեստամոքսային, նյարդային, բոլոր խնդիրները, որովհետև հագեցված է ինքն թթվածնով, սոդայի, կալցիումի, բազմաթիվ հանքային նյութերի առկայություն, պարունակություն ունի։ Տպավորությունս հիասքանչա։ Ես լսեցի, որ դուք այստեղ ծանոթացել եք Նարինեի հետ եւ 3 ուր եք գնացել։ Այո, շատ հաճելի էր եւ մթնոլորտը եւ մարդիկ, շատ ազատ, կենսախին, տրական եւ մենք ծանոթացանք Նարինե Գևորգյանի հետ, որը հեռավոր ափերից եկել էր հենց ջերմուկ իր հանգստյան օրերն անցկացնելու համար եւ ինքը շատ հայրենասեր, այնքան հայրենասեր էր, որ իրան ամեն քարն ու թուփը հարազատ էր, ամեն ջրի կաթիլը, ամեն են հայի շարժը, ամեն տերևի շարժը։ Մեզ առաջարկեց գնալ Գնդեվանք եւ գնացել ենք ջերմուկի ափայի ափով, գնացել ենք Գնդեվանք։ Ասեմ, որ ճանապարհը մի քիչ վախենալու էր, բայց այն սրբի զորությունը քեզի ուժատալի եւ առաջ է մղում։ Ժարերն ու քարերը ահռելի էին, որ ասում քարերի երկիր, մենք այդտեղ տեսանք այնքան քար, որ երևի ողջ աշխարհի քարերը հավաքես, այդքան չի լինի։ Զարմացել է։ Ճանապարհը մեզ թեկուզ դժվար, բայց վարորդը բանիմաց էր եւ հասցրեց վերջակետին։ Գնդեվանքը, Գնդեվաց գյուղ կա այդպիսի, եւ այդ մենաստանը կառուցել են Սոփանու անունով մի քույր, այդ մենաստանը կառուցել է եւ նվիրել է իր եղբորը Գնդեվան տղային է նվիրել, որտեղ եւ իր ժամանակին Գրիգոր Նարեկացուն որ ակսորել են ինքը մենաստանում է գրել իր նարեկ պատմությունը։ Զորավոր ուժ կան, քարերը օրորոցներ են իրանց պատերի մեջ պարունակում, ոնց որ սենց նոր կյանքի շունչը լինի այդտեղ տրված։ Մի խոսքով ոնց հասկացա դուք հիացել եք այդ բնության գեղեցիկ պատկերներով։ Այո, ասեմ, որ լսելը մի բան է, որ դուք պատմում եք այդ քարերի, ժայռերի մասին, ասեմ, որ ես լինելով Վայոց ձորի բնակիչ, չեմ վախենում նման վայրերից, տեսարաններից, որովհետև սովոր եմ։ Մեր բախտը բերեց այն առումով, որ մենք հասանք այն պահին, երբ հնչեցին զանգերը եւ սկսվեց պատարագը։ Մեծ սիրով մասնակցեցինք այդ պատարագին, չնայած ժամանակի առումով կեսից ներողություն խնդրեցինք ու դուրս եկանք եւ մեզ նվիրեցին Գրիգոր Նարեկացու սրբապատկերը։
ամեն հայ կամ ամեն մեկ, ով հետաքրքրություն ունի Հայաստանի նկատմամբ, կարող է այցելել, հաճելի ժամանակ անցկացնել, բազմաթիվ լավ տպավորություններով, առողջացած դրական լիցքերով եւ առույգ վերադառնալ իր գործին եւ տանելով հայրենիքից մի նշույլ սփռելով աշխարհասփյուր հայերին, բարին ընդ ձեզ, հաջողություն։ Շնորհակալություն շատ։ Բավական հավեշտ ինքը լավ ձեռ ունի բաբշե։ Ինը բան ես գցում մեջ։ Ավելուկ իրա քաղաց սարերի ավելուկ բանը, Մանդակ է եփե։ բամիա, իրա բոստանի բամիա։ Ու իսկ քոներ ելնում, ես էլ Ես է մի սառա բան, պամիդոր վարում բիբար հավեսով պլանավորեց, ասի գնամ, ես այսօր նազելին, ես է իրան ճաշեփեմ, իրան ուրախացեմ, թող հանգստանա։ Բա եկել էր որ եփեր հան, ես հանգստանեմ։ Ասի կաստուրկ են հանեն, փուճուրի շկանի։ Մեծ կաստուրկը ճաշեփես նարի։ Ահա հետևորդներ ջան, հան եկանք, պտտվեցինք, ուրախացանք, լավ ժամանակ անցկացրեցի եւ ես հեսա մի քիչ հետո կգնամ վայք, նեին էլ կասեմ բարի ճանապարհ, ինքն էլ վաղը չեմ իսօր կգնա, որ մեկնի իր տուն տեղը, իր երկիրը, իր բնակավայրը։ Հացը գտել են կարևոր։ Հացը գտել են, ճաշը կա, Նարինե ջան, էփել ես, հացը կա, ինձ են կանչում, այ տենց է, ես որ մի հատ տեղ Շատ գնամ, լավ եղավ։ ես որ մի հատ տեղ գնամ, այնքան կկանչեն, մամա, երբ ես գալի, մամա, երբ ես գալի, այն 10-րս ամեն մեկը իր երթին կկանչի, մամա, երբ ես գալի։ Ամեն թո տեղը իմանան։ Մի օր է դու իրավունք ունես հանգստանալ։ Շատ լավ արես։ Խեղճախր։ Ես ասի հելեթան։ Եթե եղավ եմ, որ իրան շատ է սիրում, իրան ճանապարհում են, մեկը հետում է, մեկը նրան ճանապարհում։ Առավոտից վերարկենում է թումա բաներ է, սարը գիլու վտանգի տակ ես մշակեն այլենյանի, որ Այսօր էլ Նարինեն ասեց, արի իմ հետ մանարի։ Ես տենց է կգրես։ Այո, ես տենց էլ լսում Վերջը եմ։ մի օր տիար հանգստանաս, որ կարողանաս աշխատես դու։ Այո, լսում Առանց եք։ հանգստանալ Հետևորդներ ջան, տեսնում եք, չէ՞, Նարինեն ինչ իրավացի է, ինչ լավ արեց, այո, ինձ բերեց ջերմուկ։ Մի քիչ էլ ես հանգստանամ։ Այսօր լիցքավոր, ես ասես վաղվանից հավեսով կաշ։ Վաղվանից կգնամ, լավ, շատ կաշխատեմ։ Տեղը կհանեմ։ Չի հեռախոսդ որ զայրատ քիչ դուրս կարաս աշխատասնել։ Չէ, ես էլ իմ զարյատկանն էլ։ Հա, իմ զարյատկանն էլ, ճիշտ ես ասում։ 16000 են։ Ինչքան կարելի է։ Դու պատճառում ես մարտավան շաբաթ կիրակի հանգստանալու աշխատի։ Կփլվի։ Հոգեկանը կխախտի։ Այո։ Սառելուց։ Հա, հետևորդներ ջան, ահա տաքսին եկավ, ինչ ճանապարհում է, որ ես գնամ, ինչ ասեմ, բոլորիդ բարի գիշեր, լավ եղեք, առողջ եղեք։